Ավելի քան մեկուկես տարի տևած դատական քաշքշուկից հետո Լոնդոնի դատարանը BBC-ին թույլատրել է հրապարակել բրիտանացի մեծահարուստի անունը, ով առանցքային դերակատարում է ունեցել Ադրբեջանից միլիարդավոր դոլարների դուրսբերման գործում։ Իրանական ցակման բրիտանացի մեծահարուստ Ջավադ Մարանդի, նա Ադրբեջանի իշխող ընտանիքի հետ սերտ կապեր ունեցող գործարար է, ինչպես նաև Մեծ Բրիտանիայի իշխող կուսակցության խոշոր նվիրատու։ Մարանդին այսպիսով ադրբեջանական լվացքատան առանցքային դերակատարներից է, հենց նա է օգնել Ադրբեջանի իշխող էլիտային երկրից դուրս բերել $3 միլիարդ. 2017 թվականին հրապարակված լրագրողական աղմկահարույց հետաքննության հեղինակներն էին պարզել, որ այդ փողերի մեծ մասը Ադրբեջանի իշխող ընտանիքն ուղել է եվրոպացի քաղաքական գործիչներին կաշառելու վրա։ Բրիտանացի իրավապահները ավելի վաղ բացահայտել էին, որ ադրբեջանական փողերը դուրս բերելու գործը վստահված Լոնդոնում ակտիվներ ունեցող ադրբեջանցի ամենահարուստ օլիգարխներից մեկին, պատգամավոր Ջավանշիր Ֆեյզիևին։ Նրա նկատմամբ հետաքննության ընթացքում է բացահայտվել Մարանդիի հետ կապը, սակայն ի սկզբանե դատարանը դեռևս անհայտ պատճառներով բավարարել էր անունը չհրապարակելու Մարանդիի պահանջը։ 55-ամյա իրանցի գործարարը Մեծ Բրիտանիայի քաղաքացի է, բրիտանական մամուլը նրան ներկայացնում է որպես հաջողակ գործարար և բարերար։ Նրան պատկանող բիզնես ցանցը ներառում է նորաձևության, դիզայնի հայտնի ապրանքանիշներ, ինչպես նաև հյուրանոցներ։ Մեծ Բրիտանիայից բացի նա նաև բիզնեսներ ունի Ադրբեջանում՝ Մակդոնալդսի տասնյակ ռեստորաններ, ծխախոտի բիզնես։ Ադրբեջանական Մեյդան TV-ի փոխանցման Մարանդին տևական ժամանակ գլխավորել է նաև Ադրբեջանի իշխող ընտանիքին պատկանող Փաշա Construction անշարժ գույքի խոշոր ընկերությունը։ Իշխող պահպանողական կուսակցության հետ Մարանդիի կապը բրիտանական մամուլին հայտնի է դարձել նրա խոշոր նվիրատվությունների շնորհիվ 2014-ից մինչև 2020 թվականները, ըստ պաշտոնական աղբյուրների, գործարարը թորիներին մոտ $1 միլիոն է նվիրաբերել։ Սա քաղաքական ռումբ է, BBC-ի հետ զրույցում հայտարարել է Transparency International-ի բրիտանական գրասենյակի ներկայացուցիչ Դունկան Հեյմսը, պնդելով, որ պահպանողականներն այժմ պարտավոր են պատասխանել մի շարք տհաճ հարցերի։ Որքան հեշտությամբ կարող են նման փողերը հայտնվել քաղաքական կուսակցությունների ձեռքում առանց դրա աղբյուրի պատշաճ ստուգման, նշել է իրավապաշտպանը։